Հոկտեմբերի 13-ին կես գիշերից քիչ անց ոստիկանության Արտաշատի բաժնում ստացվեց ահազանգ, որ Երևան երազ ճանապարհի հարևանությամբ գործող ռեստորաններից մեկում կրակոցներ են, անհրաժեշտ է ոստիկանների օգնությունը։ Բաժնից դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը պարզեց, որ ռեստորանում հարսանեկան արարողության ժամանակ վեճ է տեղի ունեցել մասնակից մի քանի երիտասարդի միջև, որը շարունակվել է ավտոկայանատեղիում։ Ըստ տեղեկության, այստեղ վիճողներին մոտեցել է Մերսեդես մակնիշի մի մեքենա, որի միջից էլ կրակել են հեռացել։ Դեպքի վայրում հայտնաբերվեցին պարկուչներ։ Տարածքային քնչական մարմնում նախաձեռնվեց քրեական վարույթ խուլիգանության հատկանիշներով։ Հետագա միջոցառումներն Արտաշատի քրեական հետախույզներն իրականացրին Արատի մարզային վարչության, Մասիսի բաժնի, պետական պահպանության գլխավոր վարչության և Արատի մարզային քնչական վարչության ծառայողների հետ։ Նույն օրը ժամը 18:30-ին բացատրական աշխատանքի արդյունքում ոստիկանության Արտաշատի բաժին ինքնակամ ներկայացավ նոր Խարբերդի բնակիչ 30-ամյա մի տղամարդ։ Նա բերել էր մակարո վատրճանակ դատարկ փամփշտատուփով։ Ըստ նրա, ռեստորանի բակում մեքենայի միջից հենց ինքն էր կրակել ապօրինի պահվող այդ հրազենով։ Տղամարդը ձերբակալվել ու ներկայացվել է քնչական մարմնին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։